Մենք քաղաքական ճգնաժամի մեջ ենք։ Քաղաքական ճգնաժամները պետք է հանգուցալուծվեն քաղաքական եղանակով։ Ես մեր հաղորդումից 1 րոպե առաջ խոսեցի պատգամավոր Աղավան Վարդանյանի հետ, նա ասաց, որ մի քանի շարասյունով Վայք, Մեղրի, Գորիս, Կապան, Արցախ, Գեղարքունիք, բոլոր ուղություններով ասաց, մենք ճանապարհին ենք, մենք գնում ենք մեր ժողովրդի հետ խոսելու։ Ինչ կա սրա մեջ։ Ինչն է այս արարքում, ասենք, արգահատելին, անընդունելին, պատգամավորների գործունեությունը։ Դե դուք կարծիքով շատ դիպուկ ու ճիշտ նկատեցիք, վախը թուրքի լավ բռնել է, բայց չգիտեք ինչի են տհասության, տգիտության մի մակարդակա, որ իրենց թվում է այնուամենայնիվ այդտեղ ախորժակը հագուր տալու լավ հնարավորություն կա այդ վախով հանդերձ, այս ուրքան, որ հետևում եմ իրենց գործունեության ապրելակերպին, կենսակերպին, հայտարարություններին, ծրագրերին, նպատակներին, այնուամենայնիվ իրենք այդ վախով հանդերձ ախորժակները մտածում են թուրք ռազմավարական նոր գործընկեր բարեկամի հետ պիտի բավարարեն։ Այս իշխանությունը, իր քաղաքականությունը, արտաքին քաղաքականությունը, ներքինի մասին այս պահին կարծես թե այդքան ակտուալ չի, չնայած օր-օրի թանկացումներին և այս կատաստրոֆիկ վիճակին, իր արտաքին քաղաքականությունը իրականացնում է ելնելով կեղծ պոստուլատներից։ Կեղծ պոստուլատների մեջ մտնում է այն, որ պետք է ավանդական դաշնակցին փոխարինել նոր դաշնակցով, որում ծիծաղելին այն է, որ Եվրոպայից ոչ մի պետություն չի հայտարարում, որ Հայաստանը իմ ռազմավարական դաշնակիցն է։ Ցայլը ծիծաղել է, այսինքն այն հայտնի բանը խղճուկ երիտասարդի օրին են, որ ասում է, արդեն որոշել եմ ամուսնանալ, ես համաձայն եմ, քահանան համաձայն է, բայց հա, աղջիկը համաձայն չի։ Հիմա ինչի վրա է սրանց հույսը։ Ինձ թվում է սրանց հույսը Երևանում նստած Միացյալ Նահանգների և Եվրամիության դեսպաններն են, այդ երկու կանայք, այո, պլյուս ժողովրդին խաբել են։ Հա, վերջին պահին, ասենք, երբ որ թուրքերը կհարձակվեն, այդ հրթիռները մենք որոշեցինք, չէ՞, որ Զիմբաբվեի համար չի։ Հա, հենց որ հարձակվեն, այդ շենքը թաքնվեց, դա գիտի, որ այդ երկու շենքի վրա, բայց հա, երևի դրա համար էր ԱՄՆ դեսպանատուրը, որպես մեծ, ավելի վատ, երկու տիկնակ պատուհանից սպիտակ թաշկինակը կճոճեն, կծածանեն։ Շատ լավ է։ Երկու տիկնակ իրենց, ուրեմն, զրահապատ աշխատասենյակների, նաև ուրեմն գնդակ չընդունող, արդեն բարերն էլ եմ մոռացել, пули непробиваемые, այդ ապակու ցանկում թաշկինակը կճոճեն, որ կհայտարարեն, որ ցավ ապրեցինք առավոտյան, որ զարթնեն, կհայտարարեն։ Մենք ցավ ապրեցինք եւ հիմա մենք դուժացներին, փախստականներին, զոհվածներին հումանիտար օգնություն կհասցնենք։